Բարձրացած սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ Արցախի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանի հետ, բարևձեցեք։ Բարևձեցեք։ Այսօրերին մեր մտահոգության հիմնական առարկան Արցախն է, Արցախում ստեղծված իրավիճակը պայմանավորված Լաչինի միջանցքի փակ լինելու հետ։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, հիմա ինչ իրավիճակ է Արցախում, ինչպես են լուծվում սննդի, տեղորայքի, առաջին անհրաժեշտության ապրանքների մատակարարման հարցերը։ Իրավիճակը դժբախտաբար անփոփոխ է, միայն մեկ դրական այսպես զարգացում կար, որ բնական գազի հոսքը նորից ուրեմն վերականգնվել է, բայց ճանապարհը դեռևս փակ է։ Ավելին, դուք բոլորը տեսել եք, որ այսպես կոչված էկո ցուցարարներին կամ էկո դեսանտին արդեն պաշտոնապես միացել են նաև Ադրբեջանի ոստիկանության հատուկ ստորաբաժանումների ներկայացուցիչներ։ Բնական է, այս ամենը չի կարող ազդեցություն չունենալ նաև տնտեսության, սոցիալական ոլորտի վրա, քանի որ սա միակ ճանապարհն է այն մազի հաստության շատ բարակ, որը Արցախը կապում է Մայր Հայաստանի և արտաքին աշխարհի հետ։ Հիմա հնարություն չունենալով ստանալ որևէ մատակարարում դրսից, փաստորեն կառավարությունը ձեռնարկում է խիստ էկոնոմիայի, այսպես տնտեսման ռեժիմ, և վարելիքի, և սննդի, և դեղորայքի, ամեն ինչի, քանի որ պետք է գոյատևենք պաշարված վիճակում։ Ռեսուրսները դեռ ինչ կան կբավարարեն։ Ռեսուրսները, իհարկե, դա պետական փակ տեղեկություն է, բայց ամեն ինչ պետք է անենք, որպեսզի ինչքան հնարավոր է երկար, բայց արդեն իսկ մենք տեսնում ենք, որ կա բազմաթիվ կենսական նշանակություն ունեցող ապրանքների արդեն պակասի զգացում, դեղորայքի եւ այլ։ Պարոն Բաբայան, իսկ օթային հումանիտար միջանցք բացելու հնարավորությունը կա, դա կարող է դառնալ օրակարգային եւ իրականություն դառնալ։ Ու պարզ ասած, իսկ օթանավակայանը գործարկելու նկատի ունի։ Գիտեք, այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են, կոչեր տարբեր միջազգային կազմակերպություններին, հանրային ոլորտում, բնական է Ադրբեջանը ըստ ամենայնի խոչընդոտելու է այդ ամենին, եթե ինքը փակում է նույնիսկ այն միջանցքը, որի կարգավիճակը միջազգայինորեն, փաստորեն միջազգային պայմանագրի հիման վրա է հաստատված, պարզ է, որ օթային միջանցքի բացում ինքը ամեն ինչ անելու է, որպեսզի դա տեղի չունենա, բայց անկախ ամեն ինչից պետք է ուրեմն տեղեկատվական ոլորտում, քաղաքական, դիվանագիտական հարթություններում բարձրացնել տարբեր այսպես թեզեր, որոնք ինչ որ կերպ այդ շրջափակում և պաշարումը կճեղքեն։ Ադրբեջանական կողմի պահանջները հիմնական այդ բնապահպանականն է, այսինքն մեզ թողեք մտնենք հանքեր, մոնիտորինգ արենք, ուսումնասիրություններ անենք, հա, սա է հիմնական պատճառը։ Իհարկե ոչ, մենք տեսանք, որ այսպես կոչված բնապահպանները կամ բնապահպանների տակ թաքնված այսպես մարդիկ որևէ կապ գրեթե չունեն բնապահպանության հետ, նրանց նույնիսկ հակոկապն է ցույց տալիս, որ բնապահպանության հետ կապ չունեն, իսկ այդ տիկինը, որ փաստորեն խեղտեց աղավնում, սա կարծում եմ այդ գրոտեսկ պատկերը դարձավ ընդհանրապես այս ակցիայի խորհրդանիշը, և ավելին Ադրբեջանի քաղաքականության խորհրդանիշ։ Եվ հիշում եք, որ երկրորդ պահանջը, երբ որ նրանք առաջադրեցին, այսինքն Արցախը փաստորեն ռազմակալելու, այս է բուն նպատակ։ Եթե նրանք ունեն ինչ-որ խնդիրներ, կասկածներ բնապահպանության ոլորտում, մենք էլ ունենք այդպիսի կասկածներ, շատ ավելի շատ, քան իրենք, բայց չի կարելի, չէ՞ սա նորմալ ձևով կարգավորել, այլ ոչ թե այս ձևով ահաբեկչության, ճնշումների, ագրեսիայի ձևով, փաստորեն սա ոչ այլ ինչ է, քան ուրեմն այդ ճանապարհի մի հատվածի ռազմակալում Ադրբեջանի կողմից, որը կոպիտ խախտում է թե միջազգային իրավունքի, միջազգային մարդասիրական իրավունքի, բարոյականության նորմերի և 2020 թվականի այդ նոյեմբերի 9-ի չարաբաստիկ այդ համաձայնագրի։ Մինչ այս նրանք փորձել էին, չէ՞, մտնել հանքերի տարածք, որ բնակչություն թույլ չէր տվել։ Այո, բայց գիտեք, եթե նորմալ լիներ, նորմալ ընթացակարգ, մենք որևէ խնդիր չունենք, որևէ մեկին նախապես պայմանավորվածություն եղել էր, որ կան մտնեն, թե չէ։ Չէ, եթե բնակչությունը թույլ չի տալիս, հետևաբար դա եղել է իրենց այսպես ինքնագործունեությունը,
որովհետև Կաշենի հանքը եւ բեզմետալ սնկերությունը իրենց աշխատանքում պահպանում է բնապահպանական նորմերը։ Հետո գիտեք, այստեղ կա մի նրբություն։ Ակնհայտ է, որ այսպես կոչված բնապահպանները, որոնց մեջ դուք գիտեք, եւ հատուկ ծառայությունների, եւ բանակի ստորաբաժանումների, եւ ոստիկանության, եւ տարբեր պետական կառույցների, Հեյդար Ալիևի հիմնադրամի, այսինքն հատուկ ծառայություններ, զինված ուժեր, պետություն եւ կլան, այսպիսի մարդիկ են, չէ՞։ Նրանք, երբ որ այս նման քայլերի են դիմում, եթե ասենք փորձում են ինչ-որ մանիտորինգ անել, այսպես կոչված, պարզ է, որ իրենց արդեն ունեն պատրաստի զեկույցներ չակերտներում, որտեղ պետք է անհետ-հետ, ամենասարսափելի բաները գրված լինեն։ Այսինքն, նրանց նպատակը որն է, խեղդել Արցախ, այս է, հիմնականում հասկանալ ինչ է նպատակը։ Եթե նպատակը դա է, ուրեմն ամեն եղանակով պետք է գնա։ Հետևաբար, մանիտորինգը եթե գան անեն, վաղը կտպագրեն մի զեկույց, որ արդեն իսկ պատրաստ է, որտեղ կասեն, որ տեսեք, սարսափելի երևույթներ են դեր, այս մեկը, այս մեկը, կփորձեն արդեն մի քանի ամսով փակել ճանապարհը, ներխուժել եւ այլն եւ այլն։ Դրա համար այսպիսի հարցերը պետք է կարգավորվեն այլ տարբերակով։ Այնտեղ պետք է լինի մասնագետներ նաև այլ երկրներից։ Ցանկալի է, որ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներից, Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա, Եվրոպական տարբեր տեղերից, Հայաստանի անպայման, որ գան ու տեսնեն մասնագետները, գիտեք, որ խախտվում է, թե չի խախտվում, թե չի այս պրովոկացիաների հոսքը կշարունակվի։ Ինչի Կաշենը, որովհետև նախ եւ առաջ դա պատե առիթ է իրենց համար, աշխարհին այսպես հրամցնելու չակերտներին, որ բնապահպանեն, չնայած խայտառակ են դարել, նույնիսկ այդ մուշտակների շորերը, որ բնապահպանների կյանքում իրենց թույլ չեն տա նման մորթիներով շորեր հագնեն, այդ աղավնու սպանեն, չէ՞։ Բայց Բեյս Մետալս ընկերությունը հանդիսանում է Արցախի պետական բյուջեի հարկատունների ամենախոշորը հարկատուններից, եւ այնտեղ աշխատում են 1800 մարդ։ Հիմա պատկերացրեք, այդ քողարկված օպերացիան ինչի կարող է վերածվել, այսինքն Արցախի, այսինքն սա հիբրիդային պատերազմի, հիբրիդային պատերազմի լավագույն, այսպես եւ ամենագրեհիկ, այո, ամենագրեհիկ դրսևորումներից։ Հայաստանյան մամուլում տեղեկություններ շրջանառվեցին, թե Ադրբեջանը իբրև թե մինչև պատերազմը, պատերազմից 20 օր առաջ արդեն վաճառած է եղել, իբր բրիտանական ինչ-որ ընկերության Զանգելանի հանքը, իսկ այս տարի արդեն հուլիսին Կաշեն, Տրմբոն, էլի նույն բրիտանական ընկերությանը, դա իրականությանը մոտ բան է։ Գիտեք, ես բնական է, չեմ կարող 100%-ով հերքել կամ հաստատել այն։ Դրա համար պետք է համապատասխան դիմումներով մեծ Բրիտանիային դիմել նաև, բայց չի բացառվում նաև նման մանիպուլյացիաները, որովհետև այս քայլով Ադրբեջանը լեգիտիմացնում է, այսպես ասած, իր ահաբեկչությունը, որովհետև եթե իսկապես այդպիսի գործակ տեղի ունեցել, փաստորեն մեծ Բրիտանիան կամ մեծ Բրիտանիա որոշ շրջանակներ ուզած չուզած մասնակից են դառնում այդ գործընթացին, եւ որպեսի չի բացահայտի, պետք է պաշտպանեն Ադրբեջանը, այսպիսի մի խայտառակ բան է ստացվում։ 100%-ով չեմ կարող ոչ հերքել, ոչ հաստատել, բայց պետք է անպայման այս ուղղությամբ աշխատանք տարվի ու տեսնենք, իրոք այդպես է, որտեղ Ադրբեջանը ունի շատ խորամանկ աշխարհակահական։ Հա, բայց բրիտանական ընկերություն կարող է գործարկանել այն պարագայում, երբ որ հանքը կոնկրետ փաստացի Ադրբեջանի վերահսկողության տակ չի գտնվում։ Հիմա, այո, դա էլ է ճիշտ, բայց մյուս կողմից էլ, եթե իրենց ընդգրկում են այդ գործերի մեջ, ուրեմն ունենալով հաշվարկ, շատ այսպես լավ հիմնավորված, որ հետագայում օգտագործեն այդ ամենը մեր դեմ։ Այսինքն չի բացառում, չէ՞, որ որոշ շրջանակներ անպարկեշ գտնվեն նաև նույն մեծ Բրիտանիայում, այլ երկրներում, եւ մտնեն այդպիսի կասկածելի գործակների մեջ։ Հիմա պետք է պարզապես 100%-անոց փաստել։ Պարոն Բաբյան, Հայաստանում բրձագիտական շրջանակներում նաև այսպիսի տեսակետներ են հնչում, որ Լաչինի միջանցքը փակել են ոչ թե ադրբեջանցիները, այլ ռուսները, կամ գոնե փոխադարձ համաձայնությամբ համաձայնեցված եւ այլն։ Այս կարգի մեկնաբանությունները ինչպես եք վերաբերվում։ Շատ վատ, որովհետեւ այս կարգի մեկնաբանությունները 100%-ով համընկնում են ադրբեջանական մեկնաբանությունին։ Ու սա չի կարող տեղի ունենալ։ Նու չի կարող հայը եւ ադրբեջանցի նույն բանը ասել։ Հասկանում եք, սա անհետեցություն է, բայց անհետեցության հետ մեկտեղ ցավ է,
Եվ շատ մեծ վտանգ են ասում, որ ռուսներն են փակել։ Այո, հիմա եթե ադրբեջանցիները ասում են, ռուսներն են փակել եւ հայերն են ասում։ Այդ ոչ թե հայեր, այդ շրջանակը, որը գիտեք ինչ շրջանակներ են, ովքեր են, չեմ ուզում անուններ տալ։ Ուրեմն այսպիսի խնդիրը շատ տարօրինակ եւ շատ ցավալի է։ Փաստորեն այդ մարդկանց, այդ շրջանակների կարծիքը համընկնում է ադրբեջանի կարծիքի հետ։ Սա ինքնին արդեն ցույց է տալիս, որ այդ մարդիկ սխալ են, որտեղ հակապետական, հակազգային քաղաքականություն են վարում։ Ինչի պիտի Ռուսաստանը փակի, որ իմիջային կորուստներ կրի, ինքն է չէ պատասխանատուն այդ անվտանգության եւ կայունության համար։ Փաստորեն, եթե մտնում է այդ գործարքի մեջ, ինչ է ուզում դառնալ բացատի, ինչի է այդպիսի քայլերի դիմ։ Սա անհետեցություն է, չէ՞, սա որևէ բան հիմք չունի։ Ընդհակառակ Ադրբեջանը օգտվելով Ռուսաստանի ներկայությամբ զբաղված լինելուց, ինչ որ տեղ նաև Ուկրաինայի այդ գործընթացներից, հասկանալով, որ 1980 խաղաղապահը, որոնք տեղակայված են այն տարածքում, ինչը մնացել է Արցախից 3000 քառակուսի կիլոմետր, ի վիճակի չեն որոշ հատվածներում լիարժեք պահպանել իրենց այդ առաքելությունը, իրականացնել, հաշվի առնելով նաև, որ նրանք խաղաղություն պարտադրողներ չեն, մանդատի հետ խնդիր ունեն, այդ խաղաղություն կգան, հիմա դրան կգան, դրա համար դիմում են այդպիսի քայլերի եւ կանգնեցնում են, կատվածահար են անում ամեն ինչ։ Այսինքն, փաստացի, եթե Ռուսաստանը չի փակել, Ադրբեջանն է փակել, օգտվելով Ռուսաստանի վիճակից, կարող ենք ասել, արձանագրել, որ Ռուսաստանը, Ռուսաստանի խաղապահները չեն իրականացնում, չեն կարողանում գուցե իրականացնել իրենց գործառույթը այդ Լաչինի միջանցքի նկատմամբ։ Ի վերջո մենք ունենք նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, որտեղ սևով սպիտակի վրա գրված է, որ Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ գտնվում է ռուսական խաղապահ ուժերի վերահսկողության ներքո։ Մենք կարող ենք արձանագրել հետևյալը, որ Ադրբեջանը ըստ ամենայնի խոչընդոտում է Ռուսաստանին այդ առաքելությունը իրականացնել։ Ադրբեջանը խոչընդոտում է եւ հաջողում է եւ կարողանում է եւ Ռուսաստանը։ Փաստորեն տեսնում եք, որ դեպքերը, այս դեպքը կոնկրետ, մինչ այժմ նրան հաջողվել է կատվածահար անել։ Ճիշտ է, Ռուսաստանը հիմնական բանակցող կողմերից մեկն է եւ ամենամեծ ջանքերը ինքն է գործադրում հիմա, որ իրավիճակը, ուրեմն, այդ կայունությունը նորից հաստատվի։ Բայց իդեմս Ադրբեջանի մենք ունենք այդպիսի պետություն։ Դե Ադրբեջանը հասկանալի է, Ադրբեջանից ուրիշ բան պետք չի սпасել, բայց մեր սпасելիքները Ռուսաստանից են։ Ռուսաստանը որպես երակոմ հայտարարության ստորագրող կողմերից մեկը, որպես ռազմավարական տաշնակից, որպես միջնորդ կողմ, որպես խաղապահ առաքելություն իրականացնող կողմ, որպես այս տարածաշրջանում ներկա ուժային կենտրոն, ըստ էության մի միջանցքի հարց չի կարողանում։ Չէ, բերեք այլ ձև նայեք։ Չի բացառում, որ այս պրովոկացիան Ադրբեջանի, որի հետևում կանգնած է Թուրքիան, սա պետք է շատ հստակ պատկերացնել եւ սա է փաստը, դուք նույնիսկ տեսել եք, ինչպիսի, ուրեմն, այդ գորշ գայլերի սիմվոլներն էին դեղ ցույց տալիս եւ կար այնտեղ նաեւ ամենայն հավանականությամբ իհարկե կճշտվի նաեւ թուրքական որոշ Թուրքիայի քաղաքացիներ, այսինքն սա կարող է դառնալ ավելի մեծ պրովոկացիայի հիմք։ Դրա համար Ռուսաստանը շատ այս պարագայում պետք է լինի չափազանց զգուշ, որովհետև կարող է նոր ճակատ բացվի պատերազմական։ Չի բացառում, որովհետև Թուրքիայի ներկայությունը այնտեղ է։ Հիշում եք, Թուրքիայի պաշտպանության նախարարը ինչ է հայտարել, որ թուրք-ադրբեջանական զորավարժություններից հետո թուրքական բանակը դուրս չի գալու տարածաշրջանից մինչև այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը։ Այս Զանգեզուրյան միջանցքը մի կողմ դնեք, թուրքական զինվաճուժերը փաստորեն կարող են պատրաստ լինել վաղը ինչ որ գործողությունների։ Դրա համար այնքան նուրբ հարց է սա, որ պետք է աշխատենք շատ նուրբ ձևով։ Բնական է, ճանապարհը պետք է բացվի ուշ թե շուտ, որովհետև սա անհետեցություն է, եւ մենք սա չի պետք է ներկայացնենք որպես մեր հաղթանակ, Ադրբեջանի պարտություն եւ այլը, չէ, ուղղակի դա մի գործընթաց է, որ պետք է տեղի ունենա, քանի որ համաձայնեցված է այս միջանցքի, ուրեմն, գույություն եւ նրա անխափան, այսպես, գործունեություն։ Լաչինի միջանցքը փակելու վերաբերալ հայտարարություններ եղան տարբեր ուժային կենտրոններից, կոչ արեցին բացանել, հա, եւ Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, Կանադա, ելի երկրներ, եւ այստեղ ուշադրություն են դարձնում նաեւ այն հանգամանքին, որ Ռուսաստանից արձագանք եղավ մի քանի օր հետո, եւ այն էլ
արտգործնախարարության մամլո խոսնակի շուրթերով ասուլիսի ժամանակ։ Սարան ինչպես եք վերաբերում, ձեր դիտարկումները փոքր դադարից հետո կվերադառնանք Վարդյաններից։ Իրեսնեմ սա ազատրուսն է Ֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ Արցախի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանի հետ, մենք անցանք արձագանքների։ Այո, մենք բարձր ենք գնահատում տարբեր արձագանքներ, իսկապես։ Եվ շատ ու շատ երկրներ, օրինակ Նիդերլանդների խորհրդարանն է ընդունել համաձայն, Կանադան, այո, եւ բազմաթիվ քաղաքական, հասարակական գործիչներ, մշակութային ներկայացուցիչներ, դա շատ լավ, ինչքան շատ լինի այդպիսի արձագանք, այնքան լավ, որովհետեւ սա այդ փափուկ ուժի դրսևորում է։ Միևնույն ժամանակ հայտարարությունները շատ կարևոր են, բայց հայտարարություններից բացի պետք է լինեն նաև քայլեր, խիստ քայլեր։ Ադրբեջանը պետք է պատասխանատվության ենթարկվի։ Բայց մենք տեսնում ենք, որ դերևս քայլերի առումով խնդիր կա։ Հիմա սպասում ենք անվտանգության խորհրդի ՄԱԿ-ի նիստի արդյունքներին, տեսնենք ինչ որոշումներ են կայացնում, որովհետև այն, ինչ անում է Ադրբեջանը, սա ուղղված չէ ոգմերդ։ Սա մարդասիրական իրավունքի, քաղաքակիրթ մարդկության դեմ ուղղված բան է։ Լավ, սովամահ են ուզում մեզան, ցեղասպանություն են իրականացնում և աշխարհը լուր է, փաստորեն այդպես է դառնում, խոսում է, բայց խոսելը շատ լավ է, քայլեր պետք է ձեռնարկվեն նաև այստեղ։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի արձագանքին, նախ և առաջ Ռուսաստանը մեծ աշխատանք է տանում տեղում։ Երկրորդ, այդ հայտարարությունը շատ հետաքրքիր էր, եթե մենք դիտարկենք որոշ տողատակեր։ Ասենք ինչ է ասել Մարիա Զախարովան։ Նա ասել է, այդ սա հիմքում կողմերի միջև վեճն է հանքարդյունաբերության։ Կողմերի։ Ինչ կողմեր կան այնտեղ։ Ադրբեջան, Արցախ։ Ճիշտ է։ Նա ասում էր, որ այդ միջանցքը միակ ճանապարհն է, որը կապում է Լեռնային Ղարաբաղը արտաքին աշխարհի հետ։ Ասենք Ադրբեջանը այն թեզերը, որ չկա Արցախ, այդ հարցը կարգավորված է, սրանք ինչ-որ տերորիստներ, աբորիգեններ են, մեկ հայտարության մեջ, որը ընդհանուր առմամբ թվում է, թե չեզոք է, բայց այդ երկու բանը, որը Ադրբեջանում սարսափ է առաջացրել, չնկատել դա ճիշտ չէ։ Այսինքն սա ինքնին նշանակում է, որ Մոսկվան շատ լավ է պատկերացնում ինչ է կատարվում, ուղղակի հաշվի առնելով տարբեր հանգամանքներ, և այդ հարցը Թուրքիայի գործոնը այն, որ կարող է էլ ավելի այսպես մեծ խնդիր դրանից առաջանա, բնական է շատ ավելի նուրբ պետք է մոտենանք այդ հարցին։ Պարոն Բովեն, Ռուսաստանի խաղապա այդ զորակազմին, ասեմ, հա, ճոկատին ավելի լավ աշխատելու, իր պարտականությունները կատարելու, կոնկրետ Լաչինի միջանցքում իրավիճակը վերահսկելու, իր տնօրինության տակ պահելու համար միջազգային մանդատ է հարկավոր։ Ես պարզ ասեմ, հավանաբար դուք էլ գիտեք, Հայաստանում որոշ շրջանակներում այսպես քննադատաբար վերաբերեցին ձեր հայտարարությանը Փարիզում, այն մասին, որ դուք ցանկանում եք, որպեսզի Ռուսաստանին տրվի, խաղապահին տրվի միջազգային մանդատ։ Գիտեք, շատ տարօրինակ է, հասկանալի է այդ քննադատությունը, հասկանալի է, գիտենք այդ մարդկանց, այդ շրջանակ, ովքեր են նրանք, ինչ կապեր ունեն, արդյոք մտածում են շահերի մասին մեր, չէ, իհարկե չեմ մտածում, չեմ ուզում մտնեմ նրանց հետ անուններ տալ, պետք չէ, ոմանք նույնիսկ արժանի էլ չեն դրում։ Հարց է ծագում, ինչ է տեղի ունենում, ինչի են այդպիսի վատ ընդունում, այսինքն նրանց նպատակը որն է, որ Արցախը անվտանգ լինի, թե Ռուսաստանի դեմ են նրանք պայքարը։ Չէ, անկախ ամեն ինչից, տեսեք, ասում են, ինչպես կարելի է գնալ Եվրոպա, միջազգային հանրությունից միջազգային մանդատ ուզել Ռուսաստանի համար, այն Ռուսաստանի, որին այդուն Եվրոպան կամ միջազգային հանրությունը մեկ այլ հատվածում գործողությունների համար համարում է ահաբեկչությունը հովանավորող երկրի։ Այսինքն, ինչպես կարող է միջազգային հանրությունը նույն երկրին մի գործողության համար համարել ահաբեկչությունը հովանավորող, մյուս տեղում խաղապահ։ Ես հասկանում եմ, բայց այս արգումենտը հայը չի պետք է առաջարկի։ Հասկանում եք, սա տարօրինակությունը սրա մեջ, այսինքն իրենք ավելի կաթոլիկ են, քան Հռոմի Պապը, ինչ կապ ունի, դուք ինչի եք Ռուսաստանին կպնում կամ գնահատական տալիս, Ռուսաստանն ագրեսոր է, ագրեսոր չի, սա մեր գործը չէ, մեր գործը Արցախը փրկելն է, և մտնել և լինել ավելի, ցույց տալ քեզ ավելի կաթոլիկ, կրկնում եմ, քան Հռոմի Պապը, սա անհեթեթություն է, և ավելին, սա այլ արդեն հոտվացի տակ է ընկնում։ Այսինքն խնդիրը որն է, մանդատի լուրջ հարց կա, ռուս խաղաղապահները խաղաղություն պարտադրող չեն,
դժբախտաբար, օրինակ Կոսովոյում, Բոսնիայում, չէ որտեղ կան խաղաղապահ ուժեր, եթե որևէ խումբ մոտենում է խաղաղապահներին, նրանք իրենց զգուշացնում են, որ կանգնեք, կարող են օդ կրակել, եթե դա էլ չի ազդում, կարող են իրենց վրա կրակել եւ դեռ խաղաղապահների մանդատը որոշարկված չէ, հստակ չէ, թե ինչի կարող են անել, ինչ չեն կարող անել։ Ասեմ, հստակության մեջ խնդիրներ կան։ Ադրբեջանը չի ստորագրել այդ մանդատի հարցը։ Բացի դրանից, եթե դա միջազգային մանդատ է, արդեն միջազգային հանրությունը վաղը, որ Ռուսաստանի նույն խաղաղապահները դիմեն ինչ որ քայլերի, որպեսզի չբարձրանա, եթե նույնիսկ ստեղ որոշ մարդիկ, անպարկեշտ մարդիկ նման գնահատականներ են տալիս, այս 1-1-ը, դուք պատկերացնու՞մ եք աշխարհում ինչ կարող է լինել։ Դրա համար եթե մանդատ են տալիս, ու ասում են, դուք խաղաղությունը պարտադրող է, կրկնում եմ, հարցը Ռուսաստանի, Ուկրաինայում քաղաքականությունը բանը չի, սա մեր գործը չէ, 44 օր մեզ կոտորում էին, եւ ոչ մեկ չի արձագանքել, ոչ մեկ մի հատ դեղորայք չի ուղարկել մեզ, մոռացել են այդ մարդիկ, չէ, չէ մոռացել, որտեւ իրենք այլ հարցերի համար են պայքարում, հիմա հարց է ծագում, Արցախն է փրկության հարցը, թե Ռուսաստանը ճիշտ է կամ սխալ է, մենք ինչով ենք ընդհանրապես զբաղված, մենք զբաղված ենք Արցախի փրկության, որի ճակատագիրը մազից է կախված, թե մենք զբաղվում ենք Ռուսաստանի քարտուցելով։ Անկախ այդ ծերասասներից պարզապես ասում են իրատեսական չէ։ Հիմա փորձենք, ասենք անվտանգության խորհուրդ ջան, մենք ցեղասպանության եզրին ենք, ռուս խաղաղապահները այնտեղ են, տվեք իրենց մանդատ այստեղում մեզ ցեղասպանությունից փրկելու համար, եթե չեն տալիս, մենք արդեն իմանանք, որ սա է իրավիճակը, այդտեղ ի՞նչ վատ բան կա, մենք ինչ ենք մտնում ենք աշխարհակահական պայքարի մեջ, մենք ինչ-որ հարցեր ենք լուծում, ոչ, մենք ուզում ենք փրկել մեր ժողովուրդը, հիմա ռուս խաղաղապահները այնտեղ են, տեղում, իրենց պարտականությունները կատարում են ընդհանուր առմամբ, բայց մենք տեսնում ենք, որ այսպիսի խնդիրներ կա, նույն Ադրբեջանը կարող է իրեն թույլ տալ նման գրեհիկ ձևով հարցեր խանգարել այդ գործունեությանը։ Պատժեք Ադրբեջանին, ինչի որևէ պատժամիջոց առ այսօր չկա, ինչու չկա որևէ պատժամիջոց, ընդհակառակը ֆորմուլա 1 են ուզում անցկացնել Ադրբեջանում, ինչ որ քայլերը Եվրոմիությունը կամ չգիտեմ տարբեր կառույցները Ադրբեջանին անվանում են հուսալի գործընկեր, սա է հուսալի գործընկեր, Ֆոնդերլայնի հայտարարություն, այո, սա հուսալի գործընկերը, Հիտլերը հուսալի գործընկերը, ի՞նչ տարբերություն, նույն քաղաքականությունն էլի վարում, 44 օրյա պատերազմի ժամանակ ցեղասպանություն, հիմա սա հուսալի գործընկեր է, իսկ որոշ մարդիկ ինչ չգիտես ինչ հայտարարություն ունեն, որ այդ հուսալի գործընկերոջ նույն թեզերն է։ Հիմա արդյոք ուզում է կոնկրետ Լաչինի միջանցքը նկատում ունեմ, որտեղ պիտի փնտրել Ռուսաստան Ադրբեջան բանակցությունների դաշտում, մարդու իրավունքների եվրոպական դատարանում, Միացյալ Ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդում, պարոն Կիրակոսյան, ամենտեղ և Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան բանակցություններում և միջազգային հանրությունը վերջապես պետք է սկզբունքային լինի, հայտարարություններով չի միայն, հայտարարությունը շատ լավ է, իսկապես երախտապարտ ենք, և այդ հայտարարությունները դարձան հնարավոր ի շնորհիվ Հայաստան-Արցախ սփյուռք նաև համագործակցությանը, մեր բարեկամներին, իսկապես սատարում է Հայաստանի ԱԳՆ-ն նույնպես ըստ ամենայնի Արցախի ԱԳՆ-ի կողքին է, Արցախի կողքին, այս բոլորը հասկանում ենք, բայց պետք է արդեն գան ավելի առարկայական, պետք է Ադրբեջանը վերջապես գոնե մեկ անգամ չէ պատասխանատվության ենթարկվի, լավ, Սաֆարովի պես տականքը ՆԱՏՕ-ի սեմինարների ժամանակ կացնահարում է, սպանում է Գուրգեն Մարկարյանին, ի՞նչ է Ադրբեջանը դրանից, ինչ պատժամիջոցներ է այսպես արժանացել, ընդհակառակ այնտեղ անց են կացել առաջի օլիմպիական համաեվրոպական օլիմպիական խաղերը, լավ, սա ինչ բացատրենք, ինչ խոսենք, և այսպիսի մոտեցումները նաև գայթակղել են ագրեսորին 44-օրյա պատերազմը սկսել, ապրիլյան պատերազմը սանձազերծել և շարունակել այսպիսի ահաբեկչական քաղաքականությունը, կրկնում եմ, մենք պետք է բոլորս լծվենք այս պահի դրությամբ Արցախի փրկությանը, որի ճակատագիրը վտանգված է, ամենածանր մենք մեր ամբողջ պատմության մեջ ամենածանր փուլն է, Արցախում ինչպես են տեսնում Արցախի, հիմա արդեն ոչ թե միջանցքը, այլ Արցախի հարցի լուծումը մեծ հաշվով, Արցախի հարցի լուծումը մենք տեսնում ենք հետևյալ ձևով, մենք երբեք չենք լինելու Ադրբեջանի կազմում, սա մեզ համար անընդունելի, պարզ է, որ այս պահի դրությամբ նաև տեսնում ենք, որ միջազգային հանրությունն էլ չի մեզ ճանաչում, քանի անգամ դիմել ենք 44-օրյա պատերազմի ժամանակ,
միշտ դիմում ենք, ասում ենք, նույնիսկ հիմա, լավ, այս պարագայում, դե թող ճանաչեն էլի մեզ, թող հայտարարեն, որ սա անընդունելի է, թող Ադրբեջանի ուրեմն սանկցիաների ենթարկեն, թող մի քանի կազմակերպություններին սառեցնեն իրենց գործները, իրենց անդամակցությունը, հասկանալով այս ամենը, չենք լինելու Ադրբեջանի կազմում, հասկանալի է, մեզ չեն ճանաչում, սա էլ է, բայց ելքը, հետևաբար պետք է կարգավիճակի հարցը իսկապես այնքան բարդ է, որ փորձել այդ հարցը լուծել, հասկանալով, որ դա տարիների խնդիր է։ Ամենակարևորը հիմա փրկել Արցախ, որ մենք շարունակենք որպես հիմա փրկել Արցախը, ասելով պետք է հասկանալ, Արցախը հայկական պահ է։ Այո, իհարկե, որտեղ Արցախը հայկական է, եթե չլինի հայություն, չլինելու Արցախ։ Իսկ հանրային տրամադրություններն ինչպեսին են հիմա Արցախում։ Հանրային տրամադրությունները նորմալ են։ Այսինքն մենք կանք, մենք այստեղ ենք, մենք մնում ենք, մենք պահպանում ենք, թե մինչև երբ գնանք, բան, այդպես չկա։ Չէ, բարոյալություն չկա, գիտեք, որովհետև նաև առաջադրանքն է բիբլիական։ Մենք հասկանում ենք, որ եթե որ լինելու ենք ամենաանիծված սերունդը, հասարակությունը, եթե մեր ժամանակ կորցնենք Արցախ, թե սրանից վեր ամոթանք, զրպարտություն, չգիտեմ, անարժանի չենք կարող լինենք, դրա համար պարզապես պետք է պայքարենք, փրկենք ինչ-որ մի ձև, և մեր ամենամեծ խնդիրը դուրսը չէ, ներսը։ Ներսը այսինքն որտեղ։ Այս անտարբերությունը, նման պարակտված լինելը, միտեղ տաշի տուշի են անում, երբ որ Արցախը, հասկանում եք, այսպիսի հարցեր կա, ցավալի է, բայց մենք պետք է իսկապես ինչ-որ լիցք է պետք, որ մեր ժողովուրդը ինչ-որ այդ քնից արթնանա և հասկանա, ինչ ծանր վիճակում ենք։ Այս օրերին, որ դուք Հայաստանում եք, գիտեմ, հանդիպումներ եք ունեցել, տարբեր հանդիպումներ, բազմաթիվ հանդիպումներ, այդ թվում և կառավարող կուսակցության ներկայացուցիչների, խորհրդարանական մեծամասնության և ընդդիմության խորհրդարանական, ինչ էի քննարկում, ինչ ընդհանուր արձանագրումներ արեցիք, ինչպիսի տեսակետների կամ դիրքավորման, դիրքորոշումների գուցե տարբերություններ կան, ինչ կասեք այդ հանդիպումների մասին։ Պարոն Կերակուսյան, դուք գիտեք, որ մեր գլխավոր գիծային է, որ Արցախը պիտի լինի մի կարևորագույն արժեք, մի սրբություն ողջ հայության համար, հետևաբար Արցախը պետք է վեր լինի ցանկացած նույնիսկ ներքաղաքական այսպես հարցերից, ժողովրդավարական երկրում և ընդհանրապես ցանկացած համակարգում կա ներքաղաքական պայքար, սա բնական է, սա այդպես էլ պիտի լինի, բայց Արցախը պետք է գոնե տեսանելի ապագայում, գոնե կարճաժամկետ, միջնաժամկետ կտրվածքով վեր լինի ամեն ինչից, մեր պատգամը սա էր, և բոլոր ազգային ժողովում, բոլոր այսպես խմբակցությունները, բոլորն էլ հայտարել են իլուր աշխարհի, սա չի եղել թաքուն ինչ-որ քննարկում, որ Արցախը իրենց համար գերագույն արժեք է, ամեն ինչ անելու են Արցախին սատարելու, սա է մեզ պետք, մեզ ուրիշ բան պետք չէ, մենք ծանր վիճակում ենք, ցեղասպանության եզրին ենք, լավ գոնե հիմա էլ չի համախմբենք, հետո ո՞նց ենք քնելու, ով որ ողջ լինի էլի, ուրախ ենք լինելու, չէ, որովհետև արհավիրքը գալու է Երևանի կենտրոն։ Շնորհակալ եմ զրույցի համար, Աստված պահի Հայաստանն ու Արցախ։ Ամեն։ Սա Ազատ զրույցն էր Ֆրինյուզի եթերում, ես զրուցում էի Արցախի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանի հետ, կհանդիպենք։